Պարոն Միրզոյան, հանուն ինչպիսի Հայաստանի կատարեցիք ձեր քվեարկությունը։ Նախ հանուն խաղաղության, հանուն ինքնիշխան Հայաստանի, հանուն զարգացող Հայաստանի։ Տեր կանգնեցիք խաղաղության կողմը։ Բնականաբար եւ այո, եւ շատ ընդգծված կերպով։ Շատ լավ, ընդհանուր առմամբ նաև քաղաքացիներից ակնկալիքները որոնք են այսօր, թե մասնակցության, թե նաև ընդհանուր, հա, Հայաստանի ապագան որոշելու առումով։ Անկեղծ ասած, ես վստահ եմ, որ շատ բարձր մասնակցություն կլինի եւ դա իմ տպավորությունն է նաև քարոզարշավի ընթացքում ստացած։ Մարդիկ շատ հետաքրքրված են ընտրություններով, մարդիկ շատ հետաքրքրված են եւ գիտակցում, որ իրենց ձայնը պիտի ասեն եւ իրենց յուրաքանչյուր մարդու, յուրաքանչյուր ձայնից կախված է մեր երկրի ապագան։ Ես այս ընկալումը շատ տեսել եմ մեր հանրության, մեր քաղաքացիների շրջանում, դրա համար կարծում եմ, որ շատ մեծ մասնակցություն կլինի բարձր եւ նաև կարող եմ ասել, որ մեր ժողովուրդը շատ իմաստուն է եւ իսկապես բոլոր նրբությունները, բոլոր մարտահրավերները շատ լավ գիտակցում է եւ նաև դրա համար վստահ եմ նաև թե ինչպիսի ընտրություն կանի, բայց երևս թերևս տեղամասի մոտ չարժի, չեմ կարող օրենսդրություն սահմանափակում ավելի մանրամասն ասել։ Պարոն Միրզոյան, արդյոք այս ընտրությունների արդյունքները կարող են բեկումնային լինել խաղաղության պայմանագրի ստորագրման ու հետագա սահմանազատման գործընթացի ընթացակարգերի վրա։ Բեկումնային այն առումով, որ ես կարծում եմ, որ այս ընտրություններում Հայաստանի Հանրապետության քաղաքացիների ճնշող մեծամասնությունը կողմ կքվեարկի խաղաղությանը եւ այս առումով եւս մի անգամ Հայաստանի ժողովուրդը ամբողջ աշխարհին ցույց կտա, որ նվիրված է, կիսում է խաղաղության օրակարգը, նվիրված է խաղաղությանը, բայց նաև մյուս շերտը, խաղաղություն միայն խաղաղություն չի, խաղաղությունը բերում է իր հետ նաև ավելի ամուր ինքնիշխանություն, խաղաղությունը բերում է իր հետ նաև տնտեսական զարգացման նոր հնարավորություններ։ Մենք այս մասին շատ խոսել ենք նաև քարոզարշավի ընթացքում, նաև դրանից առաջ։ Հետևաբար սա լայն ըմբռնում ունի մարդկանց շրջանում եւ իրենք այդպես են քվեարկելու եւ այս առումով այո, բեկումնային կլինի, բայց նաև նախկինում էլ առիթ եղել է եւ ժողովուրդը վերահաստատել է քանիցս, ցույց տվել է իր նվիրվածությունը այս օրակարգին։ Սա ուղղակի եւս մեկ հնարավորություն է դա սենց ավելի ընդգծված ամուր կերպով վերահաստատելու։ Իսկ ինչպես կանդրադառնա Հայաստան-Եվրամիություն հարաբերությունների հետագա ընթացքի զարգացման վրա։ Դե տեսեք, հաշվի առնելով, որ ուժերի ընտրություններին մասնակցող ուժերի մի մասը այնուամենայնիվ կոչ էր անում ուղիղ կամ մի քիչ ավելի միջնորդավորված դադարեցնել Եվրոպական միության հետ հարաբերությունների խորացման այն քաղաքականությունը, որը որ մենք ենք վարում, այս առումով քաղաքացիների աջակցություն նաև ժողովրդավարությանը, նաև Եվրոպական միության հետ հարաբերությունների խորացման, այո, նույնպես այս կոնտեքստում նույնպես քվեարկություն նշանակություն կունենա։ Պարոն նախարար, տեսեք, Չէ՞ որ մենք ասում ենք հավասարակշռված եւ հավասարակշռման քաղաքականություն, մենք նաև հանդես ենք գալիս ԵՄ-ի հետ հարաբերությունների խորացման օգտին, մյուս ուժերը շատ ավելի ընդգծված կոնկրետ, ասենք, Ռուսաստանի Դաշնության հետ ավելի խորը հարաբերությունների օգտին, մեր համոզմամբ այդ խորը բավական չափ խորն են այդ հարաբերությունները եւ ընդհանուր առմամբ շատ ավելի հավասարակշռման կարիք կար։ Իսկ օտարերկրյա պետությունների կողմից մեր այս ընտրությունների վրա հնարավոր ներգործությունը ինչպես է գնահատում, պարոն նախարար, եւ մասնավորապես օրինակ հենց Ռուսաստանի մասից, Ռուսաստանի կողմից, նաև հենց այդ Կիրիենկոյի գրասենյակի կողմից, հա, հայտարարությունները, նաև այդ հնարավոր ներգործության փորձերը մեր այս ընտրությունների վրա, Դե սա նորմալ է արդյոք։ Տեսանք այդ հայտարարությունները, տեսանք, չգիտեմ, իրենց անվտանգության խորհրդից տարբեր պաշտոնյաների, պատգամավորներ, մեդիա եւ փորձագիտական հանրույթի ներկայացուցիչներ պարբերաբար անընդհատ արտահայտում են շատ ընդգծված կերպով եւ Հայաստանի իշխանություններին քննադատող, երբեմն բավական սուր խոսքերով։ Տեսանք նաև որոշակի ուղղորդման փորձեր, տեսանք տնտեսական սանկցիաներ, չգիտեմ, ծաղիկների, մուտքերի, բանջարեղենների, ջերմուկի արգելք, որը որ, ասենք, ուզես թե չուզես, որոշակիորեն մտքիդ մեջ կապում ես ընտրությունների հետ, որովհետև խնդիրները, որ բարձրացնում են, նաև նախորդում շրջաններում են եղել այս կամ այն չափով։ Ես կարծում եմ, որ Հայաստանի եւ Ռուսաստանի հարաբերությունները որոշակի առողջացման կարիք ունեն եւ մենք հույս ունենք, որ ընտրություններից հետո հատկապես մեր ռուսաստանցի գործընկերների հետ առողջ կառուցողական մթնոլորտում կարող ենք այդ հարաբերություններում եւ առողջացնել եւ քննարկել եղած խնդիրները, որոնք ցանկացած երկու հարաբերություններում լինում են ժամանակ առ ժամանակ, եւ նաեւ գտնել լուծումներ, որը ձեռնտու կլինի եւ Հայաստանի Հանրապետությանը եւ Ռուսաստանի Դաշնությանը։ Մի բան այսպես բազային որպես բան ասեմ, գիծ կամ չգիտեմ հիմք այդ խոսակցության համար, ռուսաստանցի մեր գործընկերները պետք է ինչպես մենք իրենց, այնպես էլ իրենք մեր ինքնիշխանությանը եւ ինքնուրույն որոշումներ կայացնելուն եւ նաեւ հարգանքով վերաբերվեն եւ ավելի կառուցողական մոտեցում Քիչ առաջ վարչապետը հարցից պատասխանեց, նշեց, որ Հայաստան-Ռուսաստան հարաբերություններում նկատվող այս լարվածությունը արհեստական է։ Կարծում եք համակարծիք եք դրան։ Չէ՞ որ մենք գործնականում գետնի վրա տեսնում ենք, որ դրանք զուտ միայն հայտարարություններ չեն, այլ կոնկրետ գործողություններ։ Այո, միանշանակ արհեստական են, որովհետեւ հիմք դրանց համար չկա։ Այս առումով իհարկե արհեստական են եւ այդ լարվածությունը կոնկրետ մի կողմից կամ մի կողմի որոշ ինստիտուտների կողմից ավելի ուրեմն ավելացվում է կամ համենայն դեպս այդպիսի դրսևորումներ տեսանք, բայց իրական հիմք այս ամեն ինչի մեջ չկա, այդ առումով այո, արհեստական է։ Պարոն Միրզոյան, եթե այս ընտրությունների արդյունքներով հնարավոր չլինի բացարձակ մեծամասնություն կազմել, արդյոք կոալիցիա կազմելու մտադրություն կլինի եւ որոնք կլինեն քաղաքացիական պայմանագրի համար այն կարմիր գծերը, որոնք չեն։ Ողջ հարգանքով հանդերձ, լրացում, ներողություն եմ խնդրում, պարոն Միրզոյան, եւ որպես լրացում երկրորդ փուլի հնարավորություն արդյոք տեսնում։ Ողջ հարգանքով հանդերձ, տեսական քննարկումներին, հարցադրմանը, այնուամենայնիվ ես ավելի քան վստահ եմ, որ մենք կհավաքենք անհրաժեշտ մեծամասնությունը առանց կոալիցիայի ուղիղ եւ միայն քաղաքացիական պայմանագրի ուժերով կառավարություն ձևավորելու եւ խորհրդարանական մեծամասնություն ձևավորելու։ Ավելի կոնկրետ կասեք, ինչ եք նախատեսում հայ-ռուսական հարաբերությունների ներկա լարվածությունը թոթափելու համար։ Ասեցի արդեն, մենք ավելի հանգիստ կառուցողական առողջ մթնոլորտում մեր գործընկերների հետ կքննարկենք խնդիրները, լուծումներ կգտնենք։ Չեմ կարծում այսօր եւ այս պահը եւ այս վայրը պատեհ է շատ ավելի մանրամասն այդ թեմային անդրադառնալ։ Պարոն նախարար, որպես թիմի անդամ նաև քաղաքական, ուզում եմ հարցնել, օրինակ, ընտրական օրենսգրքի փոփոխությունների անհրաժեշտություն չեք տեսնում արդյոք։ Սա հարցնում եմ այն իմաստով, որովհետև համացանցն ու լրատվամիջոցները ողողված են տեսանյութով, թե օրինակ Կուրսկից, Տաբոլսկից կամ չգիտեմ Ռուսաստանի տարբեր երկրամասերից, քաղաքներից ու չգիտեմ որ աուլներից մարդիկ գալիս են հենց կոնկրետ միայն քվեարկության համար ու նաև հայտարարում են, որ տոմսը գրպաններում դրած է, քվեարկելու են ու գնան, որ բարդություններին այստեղ չլինեն հանկարծ երեխաների հետ։ Սա նորմալ եք համարում, որ կարող են գալ նաև օրինակ այդ երկքաղաքացիության մասով, չգիտեմ, ինչ որ ձևով սահմանափակելու քվեարկության հետ կապված նրանց իրավունքը։ Այս առումով չպետք է վերանայվի նաև ընտրական օրենսգիրքը, որպեսզի չգան քվեարկեն, հետո մեզ թողեն ինչ որ իրենց կատարած ընտրության հետևանքների առջև։ Նայեք, օրենսդրությունները մշտապես բարելավման կարիք ունեն, դա մշտական գործընթաց է, այդպես չկա, որ որևէ ոլորտի որևէ օրենք ընդունվի եւ դրանով առհավետ կարգավորվի այդ ոլորտը։ Հիմա ձեր, այնպես որ ընտրական օրենսգիրքն էլ վստահ եմ բարելավման կարիք կունենա եւ այս ընտրությունները նոր ուրեմն ուղղություններ ցույց կտան, թե որտեղ եւ ինչ կերպ է պետք բարելավել։ Ինչ վերաբերում է կոնկրետ հարցին, ապա մաքուր իրավական առումով թերևս նորմալ է։ Այդ մարդը, որ այդ հայտարարությունը անում է, որ ես գալիս եմ մի քանի ժամով քվեարկեմ եւ այստեղ հետաքրքրություն չունեի այդ մարդը եւ չգիտեմ, վստահ է, որ ինչ որ խառնվելու է իրար իրավիճակ եւ ուզում է մի քանի ժամով գա, քվեարկի եւ իր ընտանիքի հետ գնա, սա քաղաքական առումով միանշանակ նորմալ չի, սա անպատասխանատվության, չգիտեմ, մեր բոլորի վրա թքած ունենալու շատ ուղիղ դրսևորում է։ Ես չեմ կարող այդ մարդուն հասկանալ առհասարակ, բայց կրկնում եմ, իրավական առումով նա իրավունք ունի այդ գործողությունը անի, գա այսօր քվեարկի գնա։ Հիմա այստեղից հետևություն։ Այո, ես կարծում եմ, սա չի քննարկվել դեռևս քաղաքական թիմում, քաղաքացիական պայմանագիր կուսակցությունում կամ այլ ձևաչափով, կամ առնվազն ես այդպիսի քննարկումներից տեղյակ չեմ, բայց իմ մասնավոր կարծիքը, որը ձևավորվեց եւ շատ ամրապնդվեց այսօր ընթացքում, նաեւ ձեր նշած այդ մարդու հարցազրույցից է, այն է, որ կարծում եմ, որ քաղաքացիությունից բացի վերջին, չգիտեմ, 1, 2, 3 քննարկել է տարիների ընթացքում մշտական բնակչության, այսինքն ռեզիդենտության ցենզ էլ արժի մտցնել։ Ասենք օրինակ, այն մարդիկ, ովքեր որ վերջին 3 տարում, շատ պայմանական հիմա թվեր եմ ասում, 6 ամիս քաղաքացի են բնականաբար եւ վերջին 3 տարում 6 ամիս բնակվել են Հայաստանում մշտապես։ Ինչ որ այսպիսի մի մեխանիզմ պետք է, որովհետեւ տեսնում ենք, որ այո, մեր քաղաքացիություն ունեցող մարդիկ կարող են, չգիտեմ, 9 տարի ապրել որևէ օտար երկրում եւ հետո մի քանի ժամով գալ եւ որոշել մեր բոլորի ապագան եւ հետո էլի գնալ։ Եվ այս պատասխանատվությունը չկա։ Պարոն Միրզոյան, իսկ հետընտրական զարգացումների ռիսկ տեսնում եք, եթե ընդդիմությունը արդյունքների հետ համաձայն չլինի եւ ինչ եք անելու ներքին կայունություն ապահովելու համար, թե նման ծավալներ չեն լինի։ Հարգելի գործընկերներ, ուրեմն որոշիչ է Հայաստանի Հանրապետության քաղաքացու ձայնը։ Եթե Հայաստանի Հանրապետության քաղաքացիները հստակ եւ աներկբա կերպով քվեարկության միջոցով իրենց դիրքորոշումը հայտնում են եւ ձևավորվում է կառավարություն, այն պակաս ձայներ ստացած ուժերի կողմից եւ ընտրությունների ընթացքը համապատասխանում է բոլոր միջազգային չափանիշներին, ժողովրդավար ազատ կամարտահայտման հնարավորություն կա, արդյունքներ չեն կեղծվել, իսկ Հայաստանում վաղուց ընտրությունները այդպիսին են։ Ամենա 2018 թվականից մենք ունենք բոլոր միջազգային հեղինակավոր կազմակերպությունների ամենաբարձր դրական կարծիքները։ Հիմա այսպիսի պայմաններում, երբ որ ձևավորվում է, քվեարկություն կայանում է, ձևավորվում է իշխանություն եւ ինչ որ ուժ փորձում է խժդժություններ հրահրել, դա այսինքն ստացվում է, որ դա սահմանադրական կարգի տապալում է, էլի, ըստ էության, սա իրավական առումով եւ իրավաբանները ավելի լավ գնահատական կտան, բայց քաղաքական առումով սա միանշանակ ստացվում է էլի ժողովրդի կարծիքի վրա թքել, ժողովրդի, այսինքն ինչ է, ժողովրդի X 50 պլյուս ենթադրենք տոկոսը կամ չգիտեմ որևէ բանով արդյունքով ձևավորվում են քվեարկության արդյունքները եւ քվեարկության պրոցեսը չի վիճարկվում եւ ինչ որ մի ուժ գա ասի ես համաձայն չեմ, տենց չի աշխատում։ Դա ժողովրդավարություն չի, ժողովրդավարությունը քվեարկությունն է։ Հետեւաբար, երբ որ դա արդեն ժողովրդավարություն չի, դա քաղաքական պրոցես չի եւ այլ բան է, քան դա, հետեւաբար այստեղ արդեն գործ ունենք հավանաբար իրավական մարմին, իրավապահ մարմինների գործառույթների հետ, բայց ես չեմ ուզում մի փոքր անգամ բանա անզգույշ լինել ձևակերպումների մեջ, որ հանկարծ որպես բան չհնչի, բայց դասագրքային աքսիոմատիկ ճշմարտություն է, քվեարկության, եթե քվեարկությունը արդար, ազնիվ է, թափանցիկ, ազատ է եւ ոչ մի օրինախախտում չի եղել, քվեարկության արդյունքները չընդունելը դա մարտահրավեր է սահմանադրական կարգին, եւ մենք սա իհարկե չենք թույլ տա։ Տեսեք, պարոն նախարար, բայց հրապարակված ձայնագրություններից մեկում էլ հենց խոսվում էր պերևառոտ, հա, այսինքն հեղաշրջում կազմակերպելու մասին, եւ բացի այդ կան տեղեկություններ նաեւ այն մասին, որ Ռուսաստանից կներեք, բայց բերված այդ 100,000 մեր հայրենակիցները հենց այն նպատակով են ոչ միայն բուն քվեարկության, այսօրվա քվեարկությանը մասնակցելու համար, այլ նաեւ հետընտրական պրոցեսներում, հա, այսպես իբրեւ դժգոհություն գեներացնելու, հանրահավաքների մասսայականությունը ապահովելու համար։ Նրանք, ովքեր մտածում են պերևառոտի մասին, հեղաշրջման մասին, գլուխները պատին են տվել։ Ասվել է 1000 անգամ ու էլի կասվի։ Պետության համը բերաններում է մնալու։ Իրանք էլ տարիներով, ով որ կհանդգնի մարտահրավեր նետել Հայաստանի Հանրապետությանը, մեր պետականությանը, մեր ինքնիշխանությանը, մեր սահմանադրական կարգին, տարիներով կփտեն բանտերում։ Ուրեմն սա իսկապես, եւ մենք մեր խոսակցությունը սկսեցինք նրանից, թե ինչի համար քվեարկեցինք։ Սա իսկապես ինքնիշխանության եւ մեր պետականության ձևը, կերպը եւ ապագան եւ ընդհանրապես լինելիությունը որոշելու քվեարկությունը, եւ նրանք, ովքեր մարտահրավեր կնետեն մեր պետականությանը, մեր ինքնիշխանությանը, մեր ժողովրդավարությանը, գլուխները պատին կտան, իսկ դրանից լավ ձևակերպում չեմ կարող գտնել։ Պետության համը բերանները կմնան։ Եվ Լուկաշենկոյին արձագանք ունեք, պարոն նախարար, մասնավորապես հայտարարում էր, թե Հայաստանը գնում է ուկրաինացման եւ դրա հետևանքները եւս շատ ծանր են լինելու Հայաստանի համար, հավանաբար նկատի ունենալով հենց Եվրոպական միության հետ կամ առհասարակ, այսպես հավաքական բազմիցս է հայտարարել, բայց հատկապես նաեւ այս նախընտրական փուլում էին տեսնում, որ նրանց կողմից, հա, Ռուսաստանի կողմից էլ, Բելառուսի կողմից էլ հայտարարությունները կոշտ էին։ Ասում է ուկրաինացման եք գնում։ Դե ափսոսանքով նկատում ենք, որ այդ մարդը առաջի անգամ չի, որ հակահայաստանյան հայտարարությունները անում։ Ընդամենը կարող եմ համեստաբար, ինքը նախագահ է, ես արտաքին գործերի նախարար, այսպես համեստաբար խորհուրդ տամ ավելի շատ իր պետության մասին եւ իր պետության ինքնիշխանության եւ ընտրած ճանապարհի մասին մտածել։